Էրեբունին մայրաքաղաքի այն շրջանն է, որտեղ հոսանքի կորուստները ամենաշատն են։ Ասկոյ անունով հաշվառման ավտոմատ համակարգը, որ նորություն է էլեկտրացանցերում, մայրաքաղաքի այս հատվածում ամենաշատն են տեղադրել։ Էրեբունիում եմ ապրում, մեր տանը դա չկա։ Որտեղ ձեր տանը կորուստները քիչ են։ Ընտրել են Երևանի ու մյուս քաղաքների այն թիրախային հատվածները, որտեղ իրենց հաշվարկներով կորուստները բարձր են։ Հոսանքը ցանցից մինչև սպառող հասնելը ֆիզիկայի օրենքով հոսանքագծերի դիմադրության պատճառով բնական կորուստ է ունենում, բայց երբեմն օրինակ տեսուչների միջամտությունից հետո այդ կորուստները ավելի մեծ ցուցմունքով են արտահայտվում։ Ընկերությունում դրա անունը գիտեն։ Կոմերցիոն, որը դուք գողություն եք կամ ապօրինություն եք անվանում։ Գողություն ապօրինության դեմը կառնեն հենց ավտոմատացված համակարգով։ Սպառողն իր գաղտնաբառով կկարողանա մտնել ընդհանուր էլեկտրոնային ծրագիր եւ համակարգչով կամ սմարթֆոնով տեղեկանալ իր սպառման ծավալի մասին։ Չեն լինի տեսուչներ, չեն լինի մարդիկ, ովքեր որ կբացեն արկղերը եւ բաժանորդների համար անհասկանալի ինչ-որ գործողություններ կանեն։ Հետում ասում են տաշիր ընկերությունների խմբում ընդգրկվելուց հետո վերջին 2 տարում կորուստները կտրուկ նվազել են առանձին օղակներում գրեթե եռակի, հանրապետությունով մեկ, որտեղ ավտոմատ համակարգի տեղադրումը տնտեսապես անարդյունավետ կլինի, հատկապես գյուղերում հարցը կլուծեն սմարթֆոններով։ Սմարթֆոնը հեռակառավարման միջոցով մոտիկացնում են հաշվիչին, ինքը համապատասխան նկարահանում անում է եւ ինֆորմացիան այդ սմարթֆոնի միջոցով GSZ ծրագրով միանգամից գնում է կենտրոնացված կոմպյուտերի մեջ։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովում հաստատված $201 միլիոն արժողությամբ այս ծրագրով էլի դեռ շատ բան ունեն անելու։ Սա արկա իրավիճակն համարվում է ենթակայանում, ինչպես տենում է թավոք սրտի բաց լարեր, հա, մնացած համապատասխան սարքավորումներ եւ սա մահացու վտանգավոր չէ դա։ Այո, եւ սա այն պատկերն է, որ մենք ստանալու ենք։ Լարակույտերը նորություն չեն ոչ մայրաքաղաքի, ոչ էլ մյուս քաղաքների ու գյուղերի օդում։ Դրանք հենց հեծի բակում էլ կան, տեսել են։ Սա արդեն ընկերության 2018-28 թվականների զարգացման ընդլայնված ներդրումային ծրագրում ընդգրկված հարց է։ Լուծման ձևը մշակվող ծրագրում կա։ Գծերի քողարկումը մեր կենտրոնական քաղաքներում։ Գետնի տակ։ Ինչու ոչ։ $500 միլիոն արժեքով այս ծրագրով սարքավորումներն ու նյութերը ոչ միայն արտերկրից կբերեն, այլև հենց մեր երկրում էլ կարտադրեն։ Ընդլայնված այս նախագիծը մինչև հանրային ծառայությունների հանձնաժողովի սեղանին կդնեն, շտապում են իրենց գոհացնող թվերը բարձրաձայնել։ Հեծը Հայաստանում երրորդ խոշոր հարկատուն է 16.5 միլիարդ դրամով, առաջին խոշոր գործատուն 7100 աշխատատեղով եւ 23.3 միլիարդ դրամ տարեկան շահույթով։ Ֆրանսիական Schneider Electric հանրահայտ ընկերության գերժամանակակից սարքավորումներ արտադրելու փորձն են ուզում Հայաստան բերել, չեն մոռանում հիշեցնել առաջին լաբորատորիայի բացմանը նախագահ Սարգսյանն էլ եկել էր ու նրա ներկայությամբ Schneider Electric-ը հայտարարեց. Երևանը չափազանց կարևոր գործընկեր է եվրասիական տնտեսական տարածքում։ Ակնկալում ենք խելացի ցանցերի, խելացի լուծումների համակարգ։ Հեծը պարտքի մեջ կորած էր, երբ անցավ տաշիր խմբի կառավարմանը։ 24 միլիարդ դրամի ժամկետ անց պարտքեր ուներ հոսանք մատակարարող ընկերություններին, պատմում է ֆինանսական տնօրենն ու ավելացնում. այդ պարտքերը ամբողջությամբ արդեն մարել են։ Հոսանքի սակագինը բարձրացնելով, բայց պարտքը տալուց հետո էլ այդ գումարները հանել են ընկերության սակագնային մարժայից։ Այս պայդրությամբ ընկերությունը ոչ մի լումա պարտք գործընկերների արչև չունի։ Պարտքեր բանկերին էլ ունեցել են, բայց դրանք հիմա $200 միլիոն հասցրել են 150 միլիոնի։ Ընկերության ֆինանսների պատասխանատուն բանաձևում է, դա պարտք սեփական կապիտալային հարաբերակցությունն է, որը թույլ է տալիս ընկերությանն արդյունավետ իրականացնել իր դրամավարկային քաղաքականությունը։ Սիրանուշ Մուրադյան, Վաչագան Պետրոսյան, օրակարգ։